Ինգեր ջան։ Հայդին։ Անց ինչ ես ասել եմ մտնում ասնի։ Ուր ես ասում, բարի չես ու։ Ուր ես ու։ Ինչ ես ու ինչ ես դեր կանում։ Ասեմ ինչ ես դեր ինգեր։ Ահա թող։ Ես ես կինո չկա։ Ինչ են ասում։ Ինչն է համար ասում։ Ես կամարտի համար։ Իմ ինչ են ասում, ինչ են ասում։ Oh.